Jispet ki għirin siklinem. Bolur, zarte, xorri, xorri, xikin, bajt. Nastvatim petke, xoxmelu teskunenam. Inċitennem. Nastvatim. Այնքան ուրախ եմ, որ իմաստենը ստացանք։ Ես չեմ հասկանում, ով է առավոտ շուտ գալիս սրճարան։ Ինչի ենք մենք եկել։ Նեղում ես, որ գալիս ենք։ Դե չէ, ուղակի։ Նեղում ես մի ձևոր ձեռը բռնում եմ։ Չէ, չեմ նեղում։ Ուզում եմ միասին շատ ժամանակ անցկացնենք։ Շատ հանդիպենք։ Այդ մեզ երկուսը պետք է, չէ՞։ Ինչի՞ ոչ նման չես ասում։ Ճիշտ ես ասում։ Նարե շատ երկար ժամանակը սպասել եմ, որ դու թույլ տաս շփվենք։ Կարիք չկա ասելու, թե ինչքան շատ եմ քեզ սիրում։ Դու դա գիտես, չէ՞։ Ահա։ Եթե դու ինձ հնարավորություն ես տվել, ուրեմն ես ամեն ինչ կանեմ, որ մի օր դու ինձ սիրես։ Հույսով եմ, որ իմ մոտ դա կստացվի։ Ես քեզ շատ եմ սիրում։ Լավ է կար։ Կներես մի քիչ ուշացան։ Միչև ես պրակտիկա տավարտես, ես կգժվում։
Ես գիտեմ, որ ուշացել եմ։ Մի ժամ, ու դու լավ գիտես, որ ես ներվենանում սպասելուց։ Գիտեմ։ Դեմը պատի որ անցնի սաղ ապրես, ապրես։ Քանի որ ես քո հետ ուզում եմ խոսամ ու դու իմ համար ժամանակ չես գտնում։ Լսի, արի գնանք մի բան ուտենք, համեն նշան դրակից կխոսանք, հա՞։ Հա, որ սովոր չլինի, գիտես, չէ, չէի համաձայնվելու։ Քանի որ սոված եմ, արի գնանք մի տեղ լսենք, համեն կխոսանք։ Լավ։ Սիրում ես ինձ։ Դմբո-դմբո հարցեր ես տալի, իհարկե շատ եմ սիրում։ Ես էլ քեզ։ Ապրես։ Չասեցիր երբ ես ավարտելու պրակտիկատ։ Դե լավ, էլի Արթուր, էլի սկսեցիր։ Որովհետև ուզում եմ մենք մի քիչ ավելի շուշուտ հանդիպենք։ Ես քեզ քանի օր ուզում, թե հոսեմ չի ստացվում։ Ես գիտեմ, ես էլ եմ ուզում քեզ հետ շատ հանդիպեմ։ Քիչ ա մնացել, մի քիչ էլ դիմացի։ Իսկ ես վստահ եմ, որ մենք ամուսնացանք, էլ չես աշխատելու։ Հա՞։ Ինչ ասացի։ Ինչ չեմ լսում։ Ես էլ քեզ չեմ լսում։ Լավ, կատակ եմ անում, սրտիդ մոտիկ մենթոնի։ Սիրում եմ քեզ շատ։ Ես նրա համար եմ ասում, որ մենք իրար շուշուտ տեսնենք։ Ես էլ եմ ասում, որ մենք իրար շուշուտ տեսնենք։ Այս փոսիկը շատ եմ սիրում։ Ինչքան էլ փորձում ենք դանդաղ քայլենք, բայց մեկը շուտ ենք հասնում, զգացել ես։ Լարված ես, թե ինձ աթավում։ Չէ, շշմած եմ ուղակի։ Լավ է։ Չգիտեմ, ինչի եմ ես որ ես քան շշմած։ Լավ դե մի նեղվի, ամեն ինչ նորմալ ա։ Հաջող։ Համբերություն, ապեր, համբերություն։ Արքուր, Արքուր, Նարե, Նարե, ես արդեն դուրս եմ գալիս։ Հասկացա արդեն։ Մեկ ժամից գալու են իմ ետևից։ Ու դու հիմիկվանից հագնվել նստել ես։ Գոնե կոշիկները թանի, չհոգնես։ Նարե, ես տրամադրվում եմ։ Հա, գնում ես, լավ հորք, ես գնամ սիրակ։ Սպասիր, հա, ես ուզում եմ քեզ հետ խոսել։ Հորք ուր խնդրում եմ, էլի հետո կխոսնենք։ Նարե, ես ամուսնանում եմ։ Ասում եմ, ես ամուսնանում եմ։ Չեմ հավատում։ Ինչ կա չհավատալու։ Գարիկ ինձ ամուսնության առաջարկի արել, դե ես էլ բնականաբար համաձայնվեցի։ Դե բնականաբար։ Ուրախ ես։ Ոնց ուրախ չեմ, շատ ուրախ եմ, ուղղակի զարմացա։ Ինչ կա զարմանալու։ Ինչի՞ չեն կարող ինձ առաջարկություն անել։ Կարող են, այդ չի հարցը, ես ուրիշ տենց հանկարծակի եկա։ Նարե, կարող ես արդեն շատ ծեր եմ եւ ինձ տղամարդիկ այլևս չեմ կարող հաջողություն անել։ Նարե, ես լարված եմ մի քիչ, էլ դու էլ գիտես Գարիկը ինչ տղամարդ է, արատաձեռն, համայիչ, շատ զարգացած եւ վերջապես հարուստ։ Ես չեմ հասկանում, չի կարող Գարիկը ինձ առաջարկություն անել։ Ընդհանրապես մի տղամարդ չի կարող ինձ առաջարկություն անել։ Ապրես, տենց շատ, շատ մի արդենացի, շուտ կծերանաս, արի քեզ մեր ոչ կոնել։ Նարե, որքուր, ես լարված եմ շատ։ Ես շատ ուրախ եմ քո համար, ես հանգստացի։ Բայց ես ուղակի ուզում եմ տրամադրվել, նոր դուրս գալ, իստեղ կհավաքես, հա, խնդրում եմ, բոլոր իմ սենյակ կլցնես, հա, խնդրում եմ ուղակի։ Լավ, արի ժամանց։ Ապրես, ապրես, գնա, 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 Նարե։
Աստված իմ, ինչ եմ ասպես հուզվում։ Ես ուզում եմ ձեզ... Ինչ կանեք? Չգիտեմ ուտում, թե կամ սուրջ, սուրջ, սև սովորական սուրջ։ Սուրջ? Սուրջ։ Լա։ Սև սուրջ։ Մարան ձեզ։ Մեզ երկու սուրջ մերեք, հա։ Նա։ Նախ ուզում եմ ձեզ մի բան խնդրել։ Ես ուզում եմ, որ այս խոսակցության մասին Նարեն ոչինչ չի մանում, լավ։ Լավ։ Ինչ եք այդքան լարված։ Այնպես է ստացվել, որ դուք անմիջական կապ ունեք այն ամենի հետ, ինչ որ կատարվում է իմ աղջիկների հետ։ Պարզվում է, որ ես ոչինչի մասին տեղյակ չեմ, ավելի ճիշտ ամեն ինչ իմանում եմ ամենավերջում։ Ես հասկանում եմ, ինչ եք ուզում ասել։ Ընդամենը մի բան եմ ուզում ձեզ ասել, որ ես հասկանում եմ, որ դուք չեք կարող Նարեից հեռու մնալ, դա հնարավոր չի։